Antari Batsatum Ush Amrana Vairi Tsarikner Narevelyan Khaytajamuk Gorgian Kizum Irkot Neraratsatsnum Hoviv Hazron Yapunjin Usin Tsaner Mahaka Zerkin Na Artsananum Er Jhari Vra Yev Haskum Hota Hazroi Het Miasin Vochkharnerin Er Haskum Nayev Vitkhari Spitak Gampra Mert Tiroj Mot Kangnats Poche Volorun Ականջները խլշած, մերթ պարկած նա հայացքը չէր կտրում մոտից։ Օրվաժամերի հետ փոխում էր և գամփրի տրամադրությունը։ Առավոտը նա խաղաղ էր լինում, նույնիսկ քիչ ծանրաշարժ ու թախծոտ, կեսօրին մտահոգ, իսկ գիշերները գժվում ասես, պտույտ գալիս շարունակ ոչխարների շուրջը, հոտոտում օդը և վտանգ զգալով այնպես էր գազազում ու փրփրում, որ հազրոն դալի էր դրել նրա անունը։ Բարձր մառախլապատ լեռներում ու բքաշունչ ձորերում տարիներ շարունակ իբրև անբաժան ընկերներ դժվարին օրեր էին անցկացրել հովիվն ու շունը, բաժանել ամեն ուրախություն և տխրություն։ Շրջակա բոլոր գյուղերում ու յայլաներում էլ հերճակվել էր հազրոյի գայլախեղդ դալին։ Աշնան մի երեկո գամփրը մեկեն անհայտացավ հազրոյի մոտից ու առժամանակ հետո վերադարձավ ծեցված և գզգզված, արյունոտված ու ցավից կլանջելով։ Նրա հետևից մահակը թափտալով եկավ հասավ մի սարվոր։ Նա բղավում էր, թե գամփրը մահվան դուրն է հասցրել օրորոցում քնած իր զավակին։ Դալին փախել էր նրա մահակի տակից և ահա ջարդված, վնգստալով պաշտպանություն էր հայցում հազրոյից։ Հազրոն հուզվել էր, այլայլվել, լայնատարած բեղերը դողում էին։ «Անաստված, այս ինչ հեսարել շանս»։ Դալին երեխու վնաս տվողը չի, գնանք, գնանք ուրդը, անխիղճ։ Գամփրը լուր մռում էր, պոչը կսկսելով կարճ գալիս հազրոյի հետևից։ Ներս մտան ուրդը, կծոտված արյուն լվա երեխան լաց էր լինում օրորոցում, անմեղ երեխայի տեսքը շատ հուզեց հազրոյին։ «Ախ, դալի, դալի, ես ինչ ես արել»։ Այդ ռոպեին ահա ուրթի անկյունում հազրոն նկատեց մի արյունոտ գազան, որ անշարժ ընկած էր տաշտի հետևը։ Դա գայլ չէր, հազրոն հեռվից կճանաչեր գայլին։ Մոտ գնաց հովիվը, շուրջ տվեց սատկած գազանին, բծավոր բորենի էր դա, երեխաներ հապշտակող մարդագել, նոր էր խեղթվել և տակ էր մարմինը դեռ։ Հովիվն ու սարվորը լուր նայեցին իրար։ Հազրոյի սիրտը փոթորկվեց։ «Դալի ջան»… Վշտակին գոռաց նա և ուրթից դուրս գալով շտապեց գամփրի մոտ նրա ցավին դարման անելու։ Գամփրի վերքը խորն էր։ Հազրոն լեռնային ծաղիկներից բալասան պատրաստեց, կապեց վերքը։ Մի շաբաթ հետո ոտքի կանգնեց դալին, թեթև կաղում էր միայն։ Հազրոն երջանիկ էր, փրկվել էր անդավաճան ընկերոջ կյանք։ Մի օր էլ հազրոյի մոտ եկավ գյուղում հայտնի ունևոր Լևոն բեկը և հինգ ոչխար առաջարկեց դալիի փոխարեն։ «Հիսունն էլ տաս չեմ տա, դալին ծախու ապրանք չէ»,  վիրավորված պատասխանեց հովիվը։ Գամփր ասես հասկացավ տիրոջ պատասխանը և ուրախ կլանչելով տարուբերեց բրդոտ պոչը։
Հազրոյի քոնը չտարավ այդ գիշեր։ Երկար չիբուխը ծխելով դարդոտել միտք էր անում։ Աշխարն արոտ, մենք մեջը կարոտ։ Լուսնյակ գիշեր էր։ Հազրոն և իր դալին անձային աչքերով մենակ զրույց էին անում իրար հետ, երբ իրարանցում ընկավ հոտի մեջ։ Խլոշկոտած գամպրը սալացավ մտության մեջ։ Մահակն առած Հազրոն շտապեց գամպրի հետևից։ Մակաղած հոտից քիչ հեռու բացատի կենտրոնում Հազրոն նկատեց գամպրին, որ անհավասար կռվի էր բռնվել երեք գայլի հետ։ Դալին բարձրացել էր երկու ոտքի վրա, ժանիքները խրել գայլի կոկորտն ու թեև փորը պատրել էին, բայց չէր թողնում թշնամուն։ Հազրոն օդում ճոճեց իր մահակը և վրա տվեց գայլերին։ Ուժգին հարվածով նա ջախջախեց մեկի կանգը, զարկեց երկրորդին և լույսն ալ լույսի տակ տեսավ, որ Դալին խեղդամայ արել երրորդ գայլին, բայց ինքն էլ արդնաթաթախ օրհաս է ապրում։ Դալիջան, լացակումած գոչեց Հազրոն, գրկեց իր գամպրին և կրծքին սեղմեց նրա թուլացած գլուխը։ Ասում են, այդ օրվանից թախիցով լցվեցին ոչխարների աչքերն ու տխրագին հնչեց նրանց մայոնը, իսկ այն անտառոտ գետափնյա բացատը կոչեցին Դալիջան, որ հետո ժամանակի ընթացքում դարձավ Դիլիջան։